թեմա, տեսանյութ, որից հետո մենք վերադառնում ենք։ Հենրիկ Իգիթյանի անվան գեղագիտության ազգային կենտրոնն այս օրերին արվեստի յուրահատուկ շնչով է հագեցած։ Պատճառն Արտակ Զաքարյանի յուրօրինակ ստեղծագործություններն են։ Պարզությամբ, սիրով և ջերմությամբ հագեցած նկարներ, որոնք արվեստասեր հասարակությանը մի պահ կտեղափոխեն այլ իրականություն։ Նկարելուց ես նախ և առաջ հանգստություն եմ զգում, երբ որ ես նկարում եմ, մի այլ աշխարհի մեջ եմ գտնվում, եթե կողքից բաները լավ նկխանգարի, այդ աշխարհի մեջ մտնես, նկարները տրամադրությունով շարժվում, մի տեղ անձրևային եղանակ, մի տեղ բնություն, մի տեղ ծով, նաև նկարի ժամանակ երաժշտությունն էլ է գույտ համագործակցում, գույները կարող է հանգիստ են, պայծառ գույներ չկան, ես չգիտեմ, դա կարելի ակրիլի մեջ եմ ես տեսը պայծառ գույներ, իսկ ջրաներկը ինքը ընթացքում նկարի ժամանակ ինքը իրանով հանգստանում է, հանգում է գույնը, միգուցե ինքը բնությունից ուզում է հանգիստ գույներ, դրա համար տարբերությունով ես հասկանալով նաև ներկերի բաղադրությունը, որ ինքը հանգստություն է սիրում, օգտագործել եմ ավելի հանգիստ գույներ։ Նկարիչ քանդակագործ Արտակ Զաքարյանը գեղանկարչությամբ և քանդակով հետաքրքրվել է դեռ վաղ հասակից։ Առաջին հմտությունները ձեռք է բերել Ակոբ Կոջոյանի անվան արվեստի դպրոց-ստուդիայում։ Այնուհետև ավարտել է Փանոս Թերլեմեզյանի անվան Երևանի գեղարվեստի պետական ուսումնարանի քանդակագործության բաժինը։ Ուսումնարանից հետո նկարիչ ավարտել է Երևանի պետական գեղարվեստաթատերական ինստիտուտի քանդակագործության բաժինը։ Վերջին տարիներին նկարելու ձգտումը նրա հոգում գլուխ է բարձրացրել, արդյունքում ստեղծվել են տասնյակ գեղեցիկ ստեղծագործություններ։ Երկար ժամանակ ընդմիջում ունեցա, բայց քաղաքում նայում եմ աջ ինչ-որ կա արվեստի, որը ոգե շնչեց, ծուցահանդեսներ էի տեսնում, քանդակների բացում էի գտնում և ոգևոր է ձտից, իմ մեջ նստած էր դա, այդ արվեստը, ու ինձ թվում է բոլոր արվեստագետների մեջ, ոգևոր երկար ժամանակ չեն զբաղվել, մի պայթոն, մի օր լինելու է, դա պայթելու է, երևի այդ պայթոնը